Փյուրքայի վաստակաշատ, մանկավար ու հայագիտության անխոնջ նվիրյալ Հակոբ Չոլակյանը 75 տարեկան է։ Ան իր արժեքավոր հետազոտություններով մեծ ներդրում ունի հայագիտության բազմաթիվ բնագավառներում մեջ. մանկավարժություն, ասկակրություն, բանագիտություն, լեզվապանություն, բարբարագիտություն, քրագանագիտություն, բազմակրություն, սփյուռքագիտություն, հուշագրություն եւ այլն։ Հագոբ Չոլակյան ծնած է 16 հոկտեմբեր 1947-ին Քեսաբի շրջանի Կարադուրան գյուղը, Սուրիա։ Նախագրտությունը ստացած է ծննդավայրի ասկայի Մեսրոբյան եւ Քեսաբի հայ ավետարանական նահատակած նախագրտարաններուն, իսկ միջնակարգ երկրորդական ուսումը հայ ավետարանական երկրորդական վարժարանին մեջ, Անջար, Լիբանան։ 1969-ին գմտնե ուսուցչության ասպարես։ 1969-70 տարեշրջանին Բեյրութի Հայգազյան կոլեջի հայագիտական ամբիոնի մասնավոր ուսանող ըլալեի հետք 1970-ին ընդունված է Երևանի Պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետը։ Զոր ավարտած է 1973-ին։ Հայաստանի Հանրապետության Գիտություններու ասկային ակադեմիայի հնագիտության եւ ասկագրության ինստիտուտի մեջ 2002-ին ստացած է պատմական գիտություններու տեխնազուհի, իսկ 2016-ին դոկտորի գոչում։ 1973-ին 1976 եղած է հայերենի եւ հայ քրագանության ուսուցիչ Անջարի հայ ավետարանական Բեյրութի Հոփենցմենի Երվան Դեմրջյան և ասկային Խանամիրյան վարժարաններում մեջ 1976-ին 2012 մնային ուսուցիչը Հալեբի ասկային Քարեն Եփե ջեմարանին մեջ, միևնույն ադեն դասավանդած է Հալեբի Մխիթարյան վարժարանին ու հայագիտական հիմնարկի մեջ 1996-ին 2012 եղած է հայերենի դասախոս Հալեբի համասկայինի հայագիտական հիմնարկին։ Նոր սերունդին հետ արդատասարանային իր գործունեության մեջ կարևոր եղած է Անջարի հայ ավետարանական վարժարանի Շիրազ, Աբա Քարեն Եփե ջեմարանի Ձիլեր աշակերտական պարբերաթերթերուն պատասխանատու խմբագրի իր թերը։ Դրված ըլալով, որ աշակերտական այդ պարբերաթերթերը յուրահատուկ հարթակ կդառնային հայ քիրին ու մշակույթին ծառայող վաղվա մեր նվիրյալներուն։ Չոլակյան հետամուտ եղած է հայերենի դասավանդման մեթոդներու կատարելագործման եւ դասակիրքերու բարելավման։ Պերիոդեմի ուսումնական խորհրդի հրադարագությամբ հայ դպրոցականին սեղանին գտրվին անոր հայերենի դասակիրքս նախագրտարանի հատուկ շարքի եւ պերիոդեմի առաջնորդարանի հրադարագությամբ անտաստան հայերենի եւ հայ քրագանության համատրյալ ձեռնարկի վեցական գիրքերը, որ դագավին կգործածվին սպյուրքի մեջ։ Չոլակյան իր գրթական ծառայության ձիրեն ներս միշտ ալ եղած է սպյուրքահայ ուսուցիչին կողքին։ Ան վարած է հայերենի ուսուցման բազմատիվ վերաբադրաստման աշխատանքներ սպյուրքահայ ուսուցիչներու հետ՝ Սուրիա, Քուեյթ, Արաբական Միացյալ Էմիրություններ, Եգիպտոս, Կոստանդնուպոլիս, Երևան, Արցած հանդիպումներ կունենա բազմատիվ գետրոններու հետ։ Իբրև հայագետ, հատկապես արևմտահայերենի, հայերենի ուսուցման, հայ դպրոցի եւ հայեցի դաստիարակության, սփյուռքի տարբեր կաղուտներու պատմության, մասնավորապես պատմական անդյոքի շրջանի բնիկ հայոց պատմության ու ասկագրության նվիրված գիտաժողովներուն մասնակցած է իր զեկույցներով Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Լիբանան եւ Հայաստան։ 2012-ին ընդանյոք կտեղափոխվի Քեսաբ։ 2014 մարտ 21-ին ընդդիմադիր ծայրահեղականներու Քեսաբ ներխուժում են ետ կտեղափոխվի Երևան։ Նախ ավակ, ապա գլխավոր գիտաշխատող է Հայաստանի Հանրապետության Գիտություններու ասկային ակադեմիայի հնագիտության եւ ասկագրության ինստիտուտի մեջ։ Շրջանը համատեղությամբ աշխատելով Հրաչիա Աջարյանի անվան լեզվի ինստիտուտի ու իբրև դասախոս Պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետի մեջ։ Մայր հայրենիքը, բարձր կնահատելով սփյուռքահայ բազմավաստակ, մտավորականի մանկավարժական եւ գիտական գործունեությունը, Հագոբ Չոլակյանին 2010 թվականին
կբարգեւատրէ Հայաստանի Հանրապետութեան վարչապետի պատվո հուշամեդալով, իսկ 2011-ին Հայաստանի Հանրապետութեան նախագահի Մովսես Խորենացի մեդալով։ Յուրականչուր հրադարագություն գարժեւորուի իր գիրարգութեամբ։ Չոլակյանի տէ դպրոցական եւ պուհական տասակիրքերը, տէ ազգակրական, պատմակիտական, ըսպիրկակիտական, պանակիտական, պարպարակիտական, պատմակիտական, լեզվապանական եւ քրագանակիտական հրադարագությունները այսօր ալ գշարունակեն շրջանառության մեջ մնալ ոչ միայն սպիրկի ու մայր հայրենիքի գրտոջախներու, գիտական հաստատություներու, երաժշտական արվեստի ու բարարվեստի մասնակետներու եւ ուսանողության մեջ, այլև ընթերցող լայն շրջանակներու մեջ, նպաստելով հայոց լեզվի, հայ մշակույթի եւ գիտության պահպանման ու առաջընթացին։ Չոլակյան հրադարակած է 60 գիրք, 40 գիտական հոդվածներ եւ ավելի քան 200 պատմվածք ու քեղարվեստական ակնարկ։